Մենք երևի նորմալ չենք պատկերացնում, թե ինչ իրավիճակ է այսօր տիրում Հայաստանի Հանրապետությունում։ Մենք չենք պատկերացնում, որ դեռահաս տարիքի երեխաները այսօր շատ լուրջ տոկոս արդեն թմրամոլ են։ Մենք չենք պատկերացնում, որ այս սինթետիկ թմրամիջոցները, որոնք որ հիմա կան, երկրորդ-երրորդ անգամ օգտագործելուց հետո իրենց մոտ այնպիսի օրգանական փոփոխություններ է կատարում, որ այլևս իրենք մարդկային կյանքի չեն վերադառնում։ Մենք չենք պատկերացնում, որ ազգային անվտանգության լուրջ հարց է առաջացել այս երկրում, և մեր բարեփոխումները, ընդունած օրենքները, չգիտեմ, լուսավոր ապագայի մասին խոսքերը իջիք են դառնում, եթե թմրամիջոցները այս ծավալի տարածվեն։ Մենք չենք պատկերացնում, որ սա կորոնավիրուսից ավելի վտանգավոր և ավելի լուրջ և ավելի հույժ կարևոր խնդիր է, որ Եվ այսօր ոստիկանությունը մտնում է մի հատ կլուբ, որտեղ բոլորին հայտնի է, որ թմրամիջոցներ է տարածվում, և սինթետիկ թմրամիջոցներից սկսած ու ամեն ինչ միջոցառումա ձեռնարկում, եկեք տեսեք բռնություն, ինչ բռնություն։ Մենք բոլորս պետք է լծվենք այս գործին, պատգամավոր, ոստիկան, դատախազ, դատավոր, և մեր առաջին խնդիրը պետք է լինի պայքարը թմրամիջոցների դեմ։ Եվ պետք է ասեմ, որ այս վիճակագրությամբ և այս միջոցներով, որոնց որ հիմա պայքարա տարում, մենք հեռու չենք գնալու։ Մենք ուղղակի պատկերացում չունենք։ Ես ուզում եմ առաջարկություն անեմ անգամ, որ բոլոր պետական հիմնարկներում, որտեղ կնքվում է աշխատանքային պայմանագիր գործատուի և աշխատողի միջև, անպայման մի տող ավելացվի, որ տարվա մեջ 1-2 անգամ անցնելու են թմրատեստ, և ովքեր կհրաժարվեն այդ թեստը հանձնելուց, դա կլինի աշխատանքի ազատման հիմք։ Սկսած ազգային ժողովից, վերջացրած բոլոր հիմնարկները և տեղական ինքնակառավարման մարմինները։ Սա ես առաջարկությունը անելու եմ։